Ձեզ սարգելի հայրենակիցներ, այսօր մենք հայությունը, Հայաստանն ու Արցախը, Սփյուռքը ապրում ենք մեր նորագույն ժամանակաշրջանի, նորագույն պատմության ամենածանր և ուրախական օրերը։ Քիչ առաջ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Օնիկ Գասպարյանի նախաձեռնությամբ հանդիպել եմ գեներալ գնդապետ Գասպարյանին, քննարկել ենք իրավիճակը, բայց մինչ այդ ուզում եմ ձեզ ներկայացնել իմ մեր կուսակցության գնահատականը տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ։ Ուզում եմ ձեզ ասել, որ այս ամբողջ ընթացքում, այս պատերազմի 44 օրերի ընթացքում մենք, մեր ընկերները կուսակցական, մեր համախոհները սարսել են մեր քաղաքական օրակարգը, հայտարություն ենք արել սատար կանգնելու հայոց բանակին և երկու հայկական պետություններին, հնարավորինս փորձել ենք զերծ մնալ ներքաղաքական պրովոկացիաներից և սադրանքներից, հնարավորինս ամեն ինչ արել ենք աջակցելու մեր զինված ուժերին։ Հանրապետականը հանդես է եկել հայտարարությամբ, որ սատարում է բանակին ու հայկական երկու պետություններին, այնուհետև այլ ընդդիմադիր ուժերի հետ նմանատիպ հայտարարություն ենք արել, ավելին առաջարկություն ենք այլ ստեղծել օպերատիվ շտաբ իրավիճակը շտկելու ուղղությամբ։ Եվ այո, պետք է ասեմ, որ նաև երկու հանդիպում ենք ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ, այդ հանդիպումները փակ են եղել, բայց մեր մտահոգությունները, մեր գնահատականները ընդհանուր առմամբ այդ հանդիպումների ընթացքում նույն վարչապետ Փաշինյանին մենք ներկայացրել ենք։ Հիմա ուզեմ նաև կիսվել ձեզ հետ ընդհանուր առմամբ որն է եղել մեր գնահատականը։ Սիրելի ժողովուրդ, 2.5 տարի շարունակ Հայաստանի իշխանությունը Փաշինյանի գլխավորությամբ փակուղի մտցրեց բանակցությունները, բանակցային գործընթացը անզգուշ, հակասական, էմոցիոնալ հայտարարություններով, որոնք վնաս էին հասցնում թե Արցախին, թե Հայաստանի Հանրապետությունը։ Այնպիսի գնահատականներով և հայտարարություններով, ինչպիսին էր Արցախը, Հայաստանը և վերջ, ինչ պետք է այն բանակցում եմ, պետք է երկխոսեմ Ադրբեջանի ժողովրդի հետ, պետք է լուծեմ, որը ձեռնտու կլինի նաև Ադրբեջանի ժողովրդին, և նմանատիպ հայտարարություններ, որոնք թույլատրեցին հայկական կողմերի կառուցողական դիրքերը բանակցություններում։ Ավելի, նույն 2.5 տարվա ընթացքում Փաշինյանը, նրա շրջապատը, նրա մերձավորները միակողմանի խաղաղության, խաղաղասիրության քարոզ էին իրականացնում, նույն այն ժամանակ և Էրդողանն ու Ալիևը համատեղ շքերթներ էին կազմակերպում և պատերազմի կոչեր անում, այլ չեմ ասում պանթուրքիստական նկրտումներ անում։ Եվ նույն այդ ժամանակ Հայաստանում տեղի ունենում հարձակում ազգային արժեքների վրա, եկեղեցու վրա, ոտնձգություն հայոց պատմության ու լեզվի վրա, վարկաբեկվում էին արցախյան փառապանց հերոսական ու հաղթական ճանապարհ անցած գեներալները, սպաները, որը իրոք շատ մտահոգիչ էր, ստվեր էր կցվում ռազմահինասիրական դաստիարակության վրա։ Սիրելի ժողովուրդ,
Այս պատերազմի 44 օրերի ընթացքում իշխանությունները թվացյալ հաղթական կոչերով խաբելով ժողովրդին, թե հաղթելու ենք, հաղթում ենք, ամեն ինչ լավ է լինելու, հաստրեցին նրան, որ ստորագրվեց հայտարարություն, որը փաստացի կապիտուլյացիայի ակտ է։ Որևէ քննարկվող փաստաթուղթ 90-ականներից, կրկնում եմ, 90-ականներից մինչև այսօր նման տխուր և ոչ հայանպաստ լուծումներ չէր պարունակում։ Որևէ փաստաթղթի մեջ չկար նախկին և լեղին տարածքների վերադարձը Ադրբեջանին, Հադրութ, Շուշի, նույնիսկ պատերազմից առաջ նման պահանջներ թուրք-ադրբեջանական տանդեմը չուներ։ Եվ այս հանգրվանին մենք հասել ենք ապաշնոր կառավարման արդյունքում այսօրվա իշխանության։ Ես նաև հանդիպման ժամանակ եմ ասել վարչապետ Փաշինյանին, որ այս ամենի պատասխանատուն, քաղաքական պատասխանատուն ինքն է։ Ավելին, նույն վարչապետը ծածուկ ժողովրդից ստորագրում է հայտարարություն։ Դա այն վարչապետն էր, որը նախկինում հայտարարում էր, որ Ղարաբաղյան հիմնահարցը, եթե որևէ լուծում լինի ընդունելի, կհավաքվեն Հանրապետության հրապարակում և 3 միլիոն վարչապետերի հետ կքննարկեն։ Սակայն մենք տեսանք, որ այս խայտառակ գործարքը, դավադրական գործարքը տեղի ունեցավ ժողովրդի ծածուկ ավելին առանց ժողովրդի հետ քննարկելու։ Դուք տեղյակ եք, որ ընդդիմադիր կուսակցությունները 40 օր շարունակ որևէ ներքաղաքական պահանջ չէին ներկայացել, նույնիսկ 43 օր շարունակ։ Մեր առաջարկությունները, մեր մտահոգությունները, մեր հորդորները ձայն բարբարու անապատի էին այս իշխանության և վարչապետի համար։ Կրկնում եմ, այս իրավիճակի քաղաքական պատասխանատուն ինքն է, և սա իր ոչ հետևողական, ոչ հայեցակարգային, ոչ պետականամետ քաղաքականության արդյունք է։ Կուզեք սա դավադրություն համարեք, կուզեք սա դավաճանություն համարեք, կուզեք սա հակապետական գործողություն համարեք, այս կրկնում եմ, նույնիսկ պատերազմից առաջ թուրքերն ու ադրբեջանցիները չէին կարող երազել նման արդյունքի մասին։ Մենք ընդդիմադիր կուսակցություններով արդեն մինչև այս հայտարարությունը պահանջ էին ներկայացրել կառավարության և վարչապետի հեռացման, անցնցում հեռացման, ինքնակամ հեռացման, որովհետև ունենք համոզում, որ Հայաստանի Հանրապետությանը, Արցախի Հանրապետությանը որևէ ցնցումներ պետք չեն, բայց դրա փոխարեն Նիկոլ Փաշինյանը իր լայվերով մեղքը իր վրայից գցում է, մեղավորներ նշանակում, թե մեզ, թե ժողովրդին մեկ, գեներալներին, սպաներին, բանակին, բոլորը մեղավոր են բացի իրենից։ Ըստ չմոռանանք, որ իրենց իշխանությունն էր ասում նոր պատերազմ, նոր տարածքներ, իրենք են խոսում հաղթանակի մասին,
Իրենք էին խոստանում սարդարապատ, բայց ստացանք կարսի խայտառակ հանձնում։ Մենք բացի միասնության ու կոնսոլիդացիայի կոչերից այլ բան չեն կարել։ Եվ կրկնում եմ, որ Փաշինյանը դեռ ժամանակ ունի ճիշտ որոշում կայացնելու, չգնալու ցնցումների ճանապարհով, որին ինքը տանում է մեր հասարակությանը, իր լայվերով խոսում վրեժներից, վենդետաներից, այսօր դրա ժամանակն է, ինքը մի քայլ պետք է անի, պետք է հեռանա։ Ես միևնույն ժամանակ դատապարտում եմ հակաօրինական բռնության ցանկացած դեպք, այդ թվում նախորդին տեղի ունեցածը անընդունելի է մեր համար։ Սիրելի ժողովուրդ, մենք ապրում ենք մեր պատմության ամենաօրհասական պահերը։ Ես համերաշխության ու օրինականության ու քաղաքացիական բախումներից խուսափելու կոչ եմ անում ձեզ։ Այո, պատասխանատուն Նիկոլ Փաշինյանն է։ Այո, իմ կարծիքով նա պետք է հեռանա։ Բայց միևնույն ժամանակ մենք ցնցումների տանելու հայրենիք չունենք։ Եվ հենց այդ գաղափարն է, որ ես քննարկել եմ նաև գլխավոր շտաբի պետ Ունի Գասպարյանի հետ հանդիպման ժամանակ։ Մենք իրավունք չունենք գնալ երկպառակությունների։ Մենք իրավունք չունենք գնալ բախումների։ Մենք իրավունք չունենք գնալ եղբայրական, եղբայրասպան ցնցումների։ Դա որևէ տեղ չտանող ճանապարհ է։ Բայց միևնույն կարծիքը պետք է ունենա նաև օրվա իշխանությունը։ Որևէ մեկիս համար, թե նախկինում, թե այսօր նաև, իշխանությունը չի կարող ունենալ նպատակ։ Իշխանական աթոռը ներքաղաքական կայունությունից ու ազգի փրկությունից ավելի կարևոր չէ։ Սա է ուզում ձեզ հետ կիսվել, որ այո, հանդիպել եմ գլխավոր շտաբի պետի հետ, քննարկել ենք իրավիճակը, մենք մեր կարծիքը արտահայտել ենք, և ձեզ հետ եմ ուզում կիսվել նաև վարչապետ Փաշինյանի մոտ ժամանակին, որ այս քաղաքական պատասխանատուն Փաշինյանն է, սա խայտառակ դավադրական պայմանագիր է, երկրորդ Ալեքսանդրապոլի պայմանագիրն է, որի պատասխանատուն հենց ինքն է։ Ես միևնույն ժամանակ մենք ցնցումների տանելու հայրենիք չունենք։ Բոլորս պետք է մեր գործողություններում լինենք օրինական և ներդաշնակություն, խաղաղություն ու համերաշխություն են մաղթում մեր ժողովրդին, մեր երկրին։ Խոնարհվում եմ բոլոր մեր հերոս զինվորների, սպաների, կամավորների հիշատակի առջև։ Աստված պահապան Հայաստան աշխարհը։ Շնորհակալ եմ։